Բարև ձեզ, այսօրվա վիդեոյում կպատմեմ ինչով է տարբերվում BMW M5-ը M5 Competition-ից։ Շարժիչը ստեղ նույնն է, բայց BMW M5 Competition-ի դեպքում մի քիչ ավելի շատ են ձիաուժերը։ 0-ից 100 արագությանը մեքենան 0.1 վայրկյանով ավելի արագ է հասնում։ BMW M5 Competition-ի պադվեսկան մի քիչ ավելի ցածր է, ավելի ժոստկի է ու սպորտային։ BMW M5 Competition-ի վիխլոպի գլուշից էլի ձայնը ավելի բարձր է։ BMW M5 Competition-ի արտաքինը, էքստերիերը նույնպես տարբերվում է։ Տարբերվում են հայլիները, տարբերվում են սև ռադիատորի ռեշոտկաները ու ունի շիլդիկ, որտեղ գրած է BMW M5 Competition։ Գինը նույնպես տարբերվում է, BMW M5 Competition-ը ավելի թանկ է։ Թե ինչքանով է թանկ, չեմ կարա ասեմ, որտեվ ստեղ կապ ունի, որ երկրում է վաճառվում, ով է վաճառում, մեքենան լրիվ նոր է, թե մի քիչ օգտագործած։ Այսքանը։